Սիրելի հայրենակիցներ, վաղը հունվարի 6-ին ժամը 13:30-ին բոլորիդ հրավիրում եմ ուխտերթի, որը կմեկնարկի Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր եկեղեցու բակից։ Եկեղեցին գտնվում է Երևանի Տիգրան Մեծ պողոտայում եւ երթը կուղղվի դեպի Երևանի Սուրբ Աստվածածին կաթողիկե եկեղեցի, որը գտնվում է Սայաթ Նովա Աբովյան փողոցների խաչմերուկում։ Ինչ խորհուրդ ունի ուխտերթը։ Առաջինը՝ այդպիսով նշանավորել մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծնունդը։ Երկրորդը՝ արձանագրել մեր հավատարմությունը Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու սրբազան աւանդությանը։ Հաջորդը, երրորդ կարևոր խորհուրդը՝ արտահայտել աջակցություն Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգմանը, որի մասին Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու մի խումբ եպիսկոպոսների հետ երեկ երեկոյան հանդես եկանք հայտարարությամբ։ Հաջորդ խորհուրդը՝ արտահայտել աջակցություն մեր պետականությանը եւ արտահայտել մեր դիրքորոշումը առ այն, որ Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու փաստացի պետի եւ նրա մերձավոր շրջապատի կողմից Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցին մեր պետության, ինքնիշխանության, անկախության դեմ որպես հիբրիդային պայքարի միջոց օգտագործելու գործելակերպը անընդունելի է եւ մենք նման գործելակերպի շարունակություն թույլ չենք տալու։ Հենց այս խորհուրդն է հատկապես էական ակցիայի երթային բնույթի տրամաբանության համար։ Կրկնում եմ, այս երթով մենք պետք է արտահայտենք մեր վերաբերմունքը Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու փաստացի պետի եւ նրա մերձավոր շրջապատի կողմից Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցին որպես հիբրիդային պայքարի գործիք օտար ուժերի Հայաստանի Հանրապետության, նրա անկախության, ինքնիշխանության եւ պետականության դեմ օգտագործելու գործելակերպի կապակցությամբ եւ պետք է արտահայտենք մեր հստակ դիրքորոշումը նման գործելակերպի անընդունելիության վերաբերյալ եւ մեր կամքը, որ մենք թույլ չենք տալու այլևս այդ գործելակերպի շարունակությունը։ Ուզում եմ ընդգծել, որ երթը բնականաբար լինելու է խաղաղ, լեցուն քրիստոնեական սիրով եւ Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգման վճռականությամբ։ Իհարկե, երթը կավարտվի Սայաթ Նովա Աբովյան փողոցների խաչմերուկում, այնտեղ կարճ, շատ կարճ հավաք տեղի կունենա, իհարկե ցուրտ է լինելու եւ խնդրում եմ նախ մասնակցել, երկրորդը տաք հագնվել, մեկնարկը կրկնում եմ 13:30-ից։ Իհարկե 10:30-ից ես Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր եկեղեցում կմասնակցեմ Սուրբ Ծննդյան պատարագին։ Նրանք, ովքեր ուզում են մասնակցել պատարագին եւ հետո բավարար էներգիա ունեն եւ պատարագին եւ երթին մասնակցելու, խնդրեմ, իսկ ովքեր ոչ, այս արդեն իմ կոչն է նաեւ երթին անպայման մասնակցել, որը կսկսվի 13:30-ին։ Էլի եմ ասում, 10:30-ից ես կլինեմ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում, կմասնակցեմ Սուրբ Ծննդյան Սուրբ եւ Անմահ պատարագի, որից հետո իհարկե բնականաբար երթին կմասնակցեմ եւ ես եմ հրավիրում, կգլխավորեմ այդ երթը եւ հույս ունեմ, որ ներկա կգտնվեք, կգաք, կմասնակցեք, որովհետեւ շատ կարևոր, շատ կարևոր ուխտերթ է եւ հրավիրում եմ բոլորիդ։ Կարծես թե ամեն ինչ ասացի, ոչ մի բան բաց չթողեցի։ Շնորհակալություն, մինչ հանդիպում։